χυμά του σαντουιτσιού. Σε λίγα τις ατές, τζέζεκ τεκάστου, εσπές εν τίμα βορούν τόρταμι, ασχαρή ταρπέρι ερκενέρου. Κνάτσι, ορεινά πορτουγάλια, σε γανή τρούμεν χαβό. Σαν κουτάς τεκούσι πόκου με τάς λερκού χατί, ευγαλή καμιστερή χαμάρ, σαντουιτσιούν νερού τάτσουν. Μεν κεν καρό με κάτπες πορτσέλ, γευ τεστέλ το ίσκ στάθει. Իսկ Չեխոսլովակիա այն օտարի դիմավորելու ավանդույթը, կարծում եմ կհետաքրքրի հատկապես մեր չամուսնացած աղջիկներին. Ինչու՞ն են չամուսնացած աղջիկներին, ոմեն։ Սա ձեզ չի վերաբերվում, գիտես ինչու՞, որովհետև այդ օրը աղջիկները տնային մաշիկը գլխի վրայով գցում են դրան ուղղության. Եթե մաշիկի ձայն ընկնում է դեպի դուռը, այդ տարի կհայտնվի պետքում։ Լսում եք աղջիկներ, այս տարի կարող եք փորձել, փորձը փորձանքի։ Մեքսիկայում հյուրասենյակի կենտրոնում կախում ենք հաղձրավենիքով լիաման։ Հյուրերը փակ աչքերով եթե կարողանան կոտրել ամանը, այդ տեղի երջանիկ կլինեն։ Համոզված են, որ եթե այդ հյուրերի մեջ հայ լինի, ապա կոտրվի առաջին իսկ փորձից։ Ես կուզենայի, որ հունաստանի նոր տարվա ավանդույթը մտներ մեր օրենս գրքի մեջ։ Ինչու՞։ Հիմա կասեմ, թե ինչու՝, որովհետև այդ օրը իշխանությունն ասում է կանանց ձեռքը, ժամարտիկը զբաղվում է խոհանոցով երեխաների խնամքով, իսկ կանայք այդ օրն անց են կասնում սրճարաններում, մի գավաթգիր ու շուրջ, բա։ Դե որ այդպես է, ես էլ կուզեի, որ կանամ այ ավանդույթն են մտնել մեր օրենս գրքի մեջ։ Այդ ինչու՞, որովհետև այդ օրը պատուհանների սայուր և ջուր են։ Վայ, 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 լավ Գրիշա ջան, արի չվիճենք, տեսնում եմ նեղանում ենք, ավելի լավ է վերջացնենք այլ պետությունների ավանդույթներ թվարկելը և մեզ ու մեր հանդիսատեսին խորհուրդ տան, աշխատում ամենից լավ նոր տարին, մենք ենք նշում, հայավատի տա ջե։ Եկեք պահպանենք մեր ազգային ավանդական արժեքները, հատկապես չմոռանալ մեր հայկական տոնման, ահա այսքան, բա։